Հունաստանի կառավարությունը ներկայացրել է տնտեսական բարեփոխումների սպասված նոր նախագիծը Եվրամիության պաշտոնյաներն Աթենքի առաջարկը ստացել են կեսգիշերին ընթառաջ։ Հունաստանի վարչապետ Ալեքսիս Ցիպրասը համաձայնել է հարկերի բարձրացման և կենսաթոշակային համակարգի արդյունավետ գործարկման վերաբերյալ Եվրահանձնաժողովի, Եվրոպական կենտրոնական բանկի և միջազգային առժույթի հիմնադրամի առաջարկներին։ Կենսաթոշակային ոլորտի բարեփոխումների նախագծում մասնավորապես առաջարկ կա 60 տարեկան Կանի փոխարեն կենսաթոշակ տալ 67 տարեկանից մարդկանց այդպիսով ստիպել երկարացնել աշխատանքային տարիները։ Հունաստանի կառավարությունը նաև առաջարկում է կրճատել բյուջետային ծախսերը 12 միլիարդ եվրոյի չափով։ Առաջարկների փաթեթը Եվրախումբը կքննարկի վաղը։ Աջակցության արժանանալու դեպքում փաթեթը պետք է հաստատման ներկայացվի Եվրամիության գագաթաժողովին հուլիսի 12-ին։ Մինչ այդ այսօր առավոտյան Հունաստանի կառավարությունն օրենսդիր մարմին է ներկայացել առաջարկների այդ փաթեթը։ Հունական Հատամիջոցների հաղորդմամբ Ցիպրասը դիմելով խորհրդարանականներին ասել է. «Մենք վճռական որոշում կայացրինք»։ Հունաստանի իշխող կուսակցության ներկայացուցիչ խորհրդարանի խոսնակ Նիկոս Ֆիլիսը լրագրողներին ասել է, որ խորհրդարանում կա աջակցություն և օրենսդիր մարմինը կառավարությանը մանդատ կտա փաթեթը եվրոպացի պաշտոնյաների հետ քննարկելու համար։ Հունաստանի քաղաքացիները գնահատում են վարչապետի հակաճգնաժամային քայլերը։ «Մենք հույներս խառնված ենք, մենք հաստատ չենք ուզում լքել Եվրոպան, ոչ մի հույն չի ուզում դուրս գալ Եվրագոտից», ասում է Մարկուլայիս ազգանունով քաղաքացին։ 53-ամյա Նատաշայի կարծիքը. «Այն հարցը չէ, որ մենք պետք է ընդունենք կամ չընդունենք, հարցն այն է, թե այն որքանով է իրագործելի։ Երբ ունենք 30% գործազրկություն, էլ ասելու բան չկա»։ Ոսկերից ձևավորող 49-ամյա Մարգարիտ Մեյթանին վարչապետի հակաճգնաժամային ծրագրի կապակցությամբ ասում է. «Ես չգիտեմ, ինչ այլ ընտրանք ունենք. Ինձ անհանգստացնում է Եվրագոտուց դուրս գալու տարբերակը, բայց ես շատ բարկացած եմ։ Ես հավատում եմ կառավարությանը, դեռ շարունակում եմ հավատալ, բայց ես սպասում եմ»։ Առավել բարկացած են թոշակառուները։ 62-ամյա քաղաքացին հարցնում է. «Փակված բանկերի դեպքում ինչի են սպասում, հերթ են կանգնում ընդամենը 50 եվրոյի համար, ամոթ նրանց. 78-ամյա թոշակառու Լիսանդրոսը հույս է հայտնում. «Ես հույս ունեմ հաջորդ շաբաթ բանկերը կբացվեն, այս իրավիճակը սարսափելի է»։ Είναι δραματική η κατάσταση αυτή.